Բարև ձեզ, այսօր մենք կներկայացնենք Աշխարհացույց կրթական հարթակը որպես հետաքրքիր և ժամանակակից ուսումնական միջոց։ Աշխարհացույցը հարթակ է, որն օգնում է մեզ ավելի հետաքրքիր ձևով ուսումնասիրել աշխարհը։ Այս հարթակում կան ինտերակտիվ քարտեզներ, որոնց միջոցով կարող ենք ուսումնասիրել երկրները և տարածաշրջանները մեր ցանկացած շրջանում։ Քարտեզների օգնությամբ մենք ոչ միայն տեսնում ենք վայրեր, այլ նաև կարող ենք կատարել տարբեր ուսումնասիրություններ։ Հարթակում առկա են նաև տարբեր առարկաներին վերաբերվող ուսուցողական հոդվածներ, որոնք խորացնում են գիտելիքները։ Նկարները հարթակում դարձնում են ուսուցումը ավելի պատկերավոր և հասկանալի։ Նյութերը լրացնում են մեր գիտելիքները և դարձնում ուսուցման գործընթացը ավելի հետաքրքիր։ Մենք կարող ենք կատարել չափումներ քարտեզի վրա և ուսումնասիրել հեռավորությունները։ Հարթակը հնարավորություն է տալիս ստեղծել սեփական հոդվածներ։ Մենք կարող ենք նաև պատրաստել ցուցադրություններ և ներկայացնել մեր աշխատանքները, այն նաև մեզ օգնության է գալիս նախագծային աշխատանքների ժամանակ։ Քարտեզի վրա մենք կարող ենք ավելացնել մեր սեփական նշանները։ Թեստերի միջոցով մենք ամրապնդում ենք մեր գիտելիքները։ Առաջացել են հարցեր, օգնության է հասնում հարթակի արհեստական բանականությունը։ Հարթակը զարգացնում է մեր հետազոտական և ստեղծագործական հմտությունները։ Աշխարհացույցը օգնում է սովորել ինքնուրույն և ավելի ակտիվ մասնակցել դասերին։ Այս հարթակը օգնում է մեզ սովորել ոչ միայն դասագրքից, այլ նաև ժամանակակից թվային գործիքներով։ Աշխարհացույցը հնարավորություն է տալիս համադրել տարբեր աղբյուրներ մեկ վայրում։ Այն խթանում է թիմային աշխատանքը, երբ միասին ենք կատարում առաջադրանքներ։ Մենք կարող ենք ներկայացնել մեր աշխատանքը դասընկերներին և քննարկել դրանք։ Աշխարհացույցը մեզ տալիս է հնարավորություն լինել ոչ միայն սովորող, այլ նաև ստեղծող։ Մենք սովորում ենք ստեղծել և ներկայացնել սեփական գաղափարները։ Այն օգնում է մեզ ավելի վստահ օգտագործել թվային տեխնոլոգիաները։ Մենք այն կարող ենք օգտագործել ինչպես դասի ընթացքում, այնպես էլ տանը։ Աշխարհացույց կրթական հարթակը ժամանակակից և արդյունավետ ուսումնական միջավայր է, որը համատեղում է գիտելիքը, տեխնոլոգիան և երևակայությունը, դարձնելով սովորելու գործընթացը ավելի հետաքրքիր, ակտիվ և արդյունավետ։